Ողջույն սիրելիներս, այս տեսանյութում Այգե գործության լուսնային օրացույցն է բարենպաստ օրերի վերաբերյալ։ Եվ իհարկե կսկսեմ Լոլիկի տնկելու համար, որն է բարենպաստ օրերը։ Եվ մինչ այդ ուզում եմ անպայման շեշտել, որ միայն կնշեմ լուսնային օրերը, քանի որ տվյալ օրը հնարավոր է, որ լուսնային օրը լինի գիշերն անց, և դուք արդեն խճճվեք։ Դրա համար ավելի լավ է լուսնային օրերով դուք ինքներդ արդեն կհասկանաք, երբ է պետք անել։ Լոլիկի տնկելու համար բարենպաստ օրերն են 22-րդ լուսնային օրը, 25-րդ լուսնային օրը, 7-րդ, 8-րդ լուսնային օրերը, 12-րդ լուսնային օրը։ Լավ օրը լոլիկ տնկելու համար լուսնային 15-րդ օրը, լուսնային 21-րդ օրը, լուսնային 30-րդ օրը, լուսնային 2-րդ օրը, լուսնային 4-րդ օրը և լուսնային 5-րդ օրը, նաև 6-րդ լուսնային օրը։ Չեզոք օրերն են լոլիկ տնկելու համար լուսնային 17-րդ օրը, լուսնային 20-րդ օրը, լուսնային առաջին օրը, առաջին օրը տևում է շատ քիչ, միայն առավոտ շատ շուտ, ժամը 4-ից մինչև 7-ը, լուսնային 11-րդ օրը և լուսնային 13-րդ օրը։ Ովքեր ցանկանում են սող տնկել կամ ցանել, ներեցեք, ես այդքան չեմ հասկանում այգի գործությունից, դուք արդեն կհասկանաք սողը տնկում են թե ցանում։ Բարենպաստ օրերն են հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը և հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են սոխը տնկելու կամ ցանելու համար հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 22-ը լուսնային 5-րդ օրը և հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեր են տնկելու համար լուսնային 14-րդ օրը, լուսնային 17-րդ օրը, լուսնային 19-րդ օրը, լուսնային 2-րդ օրը, լուսնային 9-րդ օրը և 13-րդ օրը։ Խաղողի էտման համար բարենպաստ օրերն են հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Եվ լավ օրերն են հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 23, 24 լուսնային 6 և 7-րդ օրերը, նաև լուսնային 8-րդ օրը, հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը և հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Չեզոք օրեր են խաղողի էտման համար հունիսի 2-ը, 3-ը, 4-ը լուսնային 15, 16 և 17-րդ օրերը, հունիսի 14, 15, 16 լուսնային 27, 28 և 29-րդ օրերը, հունիսի 18, 19, 20, 21, 22 առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ և 5-րդ լուսնային օրերը։ Խաղողի տնկման համար բարենպաստ օրերն են հունիսի 20-ը, 21-ը, 22-ը և 23-ը լուսնային 3-րդ, 4-րդ, 5-րդ և 6-րդ օրերը։ Լավ օրեր են խաղողի տնկման համար հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 17, 18, 19-ը լուսնային 30 առաջին և 2-րդ օրերը, ծորաբար 30-ն ու առաջինը շատ կարճ են տևում, հունիսի 24-ը, 25, 26, 27, 28, 29-ը, 30 լուսնային 7-րդ օրվանից մինչև 13-րդ լուսնային օրը։ Չեզոք օրերն են խաղողի տնկման համար հունիսի 2-ը, 3-ը, 4-ը լուսնային 15, 16 և 17-րդ օրերը, հունիսի 14, 15, 16-ը լուսնային 27, 28 և 29-րդ օրերը։ Բարենպաստ ժամանակը պտղատու ծառերը ետելու համար բարենպաստ ժամանակը հունիսի 24, 25 և 26-ն է լուսնային 7, 8 և 9-րդ օրերը, լավ օրերն է հունիսի 21, 22, 23 լուսնային 4-րդ, 5-րդ և 6-րդ օրերը, հունիսի 27, 28, 29-ն է լուսնային 10-րդ, 11 և 12-րդ օրերը։ Չեզոք օրեր են հունիսի 1-ը, 2-ը լուսնային 14 և 15-րդ օրերը, հունիսի 12-ը, 13 լուսնային 25 և 26-րդ օրերը, հունիսի 18, 19-ը, 20 լուսնային առաջին, 2-րդ և 3-րդ օրերը, հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։
Կարտոֆիլի բերքահավաքի բարենպաստ օրերն են. Հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 16-17 լուսնային 29 և 30-րդ օրերը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը, հունիսի 28-29 30 լուսնային 11-12 և 13-րդ օրերը. Լավ օրեր են կարտոֆիլի բերքահավաքի համար. Հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 14-15 լուսնային 27 և 28-րդ օրերը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը, հունիսի 21-22 լուսնային 4-րդ և 5-րդ օրերը. Չեզոք օրեր են. Հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը, հունիսի 25-26 լուսնային 8-րդ և 9-րդ օրերը. Ձմեռային սխտոր ցանելու համար բարենպաստ օրերն են հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 19-ը լուսնային 3-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը և հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը. Լավ օրեր են ձմեռային սխտոր ցանելու համար հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը և հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը. Չեզոք օրեր են սխտոր ցանելու համար հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 7-ը, 8-ը, 9-ը լուսնային 20, 21 և 22-րդ օրերը, հունիսի 16-ը լուսնային 29-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը, հունիսի 20, 21, 22 լուսնային 3-րդ, 4-րդ և 5-րդ օրերը. Կաղամբի տնկման համար բարենպաստ օրերը հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 19-ը լուսնային 2-րդ օրը, հունիսի 22-23 լուսնային 5 և 6-րդ օրերը, հունիսի 26-27-28 լուսնային 9-ը, 10 և 11-րդ օրերը. Լավ օրեր են կաղամբ տնկելու համար հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 4-ը 5-ը լուսնային 17 և 18-րդ օրերը, հունիսի 7-8-9-ը լուսնային 20-21 և 22-րդ օրերը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը. Մի փոքր էլ ուզում եմ խոսել ձկնորսության մասին, ում որ կհետաքրքրի, այստեղ կարպի մասին եմ ուզում խոսել, նա ավելի հեշտ է բռնել մայիսից մինչև սեպտեմբեր ընկած ժամանակահատվածը և ամենալավագույն ժամանակն է հուլիսից մինչև հուլիս և օգոստոս ամենաշոգ ամիսները, իսկ ձմռանը սովորաբար նա քնում է ջրամբարի խորքում և նրանց անիմաստ է բռնելը։ Եվ բարենպաստ օրերն են ձկնորսության համար իհարկե կարպի բռնելու համար հունիսի 13-14-15 լուսնային 26-27 և 28-րդ օրերը, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը և հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը։ Լավ օրեր են հունիսի 10-ը, 11-12-ը լուսնային 23-24 և 25-րդ օրերը, հունիսի 22-23-24 լուսնային 5-6 և 7-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են հունիսի 7-ը, 8-ը, 9-ը լուսնային 20-21-22-րդ օրերը, հունիսի 19-ը լուսնային 2-րդ օրը, հունիսի 25-26-27 լուսնային 8, 9-ը և 10-րդ օրերը։ Եվ իհարկե Պերճի համար բարենպաստ օրերն են հունիսի 8-ը, 9-ը, 10-ը լուսնային 21-22 և 23-րդ օրերը, հունիսի 20-21 լուսնային 3-րդ և 4-րդ օրերը, հունիսի 26-27-28 լուսնային 9-ը, 10 և 11-րդ օրերը։ Լավ օրեր են հունիսի 7-ը լուսնային 20-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 22-ը, 23-ը, 24-25 լուսնային 5-6-7-8-րդ օրերը և հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Չեզոք օր գոյություն չունի։ Այսքանը սիրելիներս, խնդրում եմ միայն լուսնային օրերին անպայման ուշադրություն դարձրեք ըստ ժամերի, թե երբ է ինքը սկսում։ Նաև այգի գործության համար ես շատ բաներ չեմ հասկանում, չգիտեմ ձեզ էլ ինչով կարող եմ օգտակար լինել։
Այստեղ կա բերքահավաքը, եթե մարդկանց հետաքրքրում է, հա, այստեղ շատ բաներ կան, որոնք որ ես չեմ կարողանում հասկանալ դրանք, ձեզ հարկավոր են թե ոչ։ Հա, այստեղ կարտոֆիլը ինչպես պահեք, հա, եւ ծիլեր, սածիլներ, հա, ես դրանից ոչինչ չեմ հասկանում, եթե հիմա ժամանակն է եւ գտնում եք, որ ձեզ հարկավոր է, դուք ինձ գրեք, հա, ինչ որ մի բանի սածիլները կամ, հա, որևիցե մեկ այլ բան, որովհետեւ ես բացարձակ չեմ հասկանում անգամ ինչ եմ խոսում։ Այսքանը, սիրելիներս, լավ եղեք։